Ահա եւ նոր 2012 թվականը մեծ սիրով ու ջերմությամբ շնորհավորում եմ հայ մայրիկի բոլոր հեռուստադիտողների նոր տարին եւ սուրբ ծնունդը։ Ինչքան նոր ու չտեսնված բաներ են մեզ սպասվում այս տարում։ Նոր տարում էլ հայ մայրիկը կփնտրի ու հաստատ կգտնի հայ մայրիկներին հուզող ու հետաքրքրող թեմաներ. Երեխաներ, միջանձնային հարաբերություններ, առողջություն, հոգեբանություն, ժամանց, խիստ բազմազան են հայ մայրիկի հետաքրքրությունները, բայց ես չեմ շտապում սուզվել խնդիրների մեջ։ Եկեք շարունակենք վայելել տոնական դրամադրությունները։ Հետ տոնական դեպրեսիա, չէիք լսել, տոներից հետո երեխաներին պատում է դատարկության զգացում, որը հաղթահարելու տարբերակներ կառաջարկեն հայ մայրիկն ու հոգեբանը։ Կենդանաբանական այգին փոքրիկների ամենասիրելի վայրերից մեկն է, շատ երեխաներ կարծում են, թե ձմռանը փակվում են այգու դռները, արդյոք դա այդպես է։ Մոտենում է Սուրբ Ծնունդը, հայ մայրիկ Շուշանն իր դստեր հետ առաջարկում է ինքնուրույն պատրաստել տոնի գլխավոր խորհրդանիշ, Բեթխեհեմյան աստղը։ Հարթ հեռուստադիտողից Էջն այս անգամ անդրադառնում է մեկ ուսացող երեխաներին։ Երբ հիշում եմ մանկությունս, հիշում եմ, թե որքան եռանդով ու անհամբերությամբ էի սպասում նոր տարուն։ Չեմ կարողանում չհիշել նաև այն տհաճ զգացողությունները, որոնք ունենում էի տոների ավարտին։ Ես համոզված եմ, որ ինձ նման շատ երեխաներ նման զգացողություններ են ունենում, երբ այլևս հյուր գնալու տեղ չկա, երբ վերջանում են նվերնելը, էլ չի գալի ձմեռ պապիկը։ Ես մտածեցի ու որոշեցի անդրադառնալ այս թեմային։ Ու գտա լավ հոգեբան, ում հետ միասին փորձելու ենք հասկանալ, թե ինչ են ապրում երեխաները տոների վերջում, ինչպես պետք է ծնողներն օգնեն նրանց։ Ով է ուզում, որ տոնն ավարտվի, կորչի կախարդանքը, հեռանա ձմեռ պապիկը, վերջանան նվերները, դա անգամ մեծահասակները չեն ցանկանում, էլ ուր մնաց երեխաները ցանկանան։ Ամիսներ շարունակ նրանք սպասում են, հավատում և ահա զարկում է 12-ը, հանձնվում են նվերները, դրանց հաջորդում են փոխայցելությունները և վերջ, վերադարձ դեպի միապաղաղ ու մոխրագույն իրականություն։ Դե նոր տարին ինքնին շատ ընտանեկան տոն է համարվում և արդեն վաղուց ավանդույթ դարձած սպասում են այդ տոնին բոլորը, թե փոքրերը, թե մեծերը, արդեն երեխաները և նույնպես ծնողները։ Եվ կարծես տոներից միակն է, որ իր մեջ ներառում է շատ հրաշքներ, անակնկալներ, որոնք որ շատ հետաքրքրում են և փոքրերին, և մեծերին, և երեխաներին։ Շատ կարևոր է, որ այստեղ ինչպես տրամադրել, ինչպես նախապատրաստվել տոնին, հա, ինչպես կարող են ծնողները շատ խորամանկորեն, հմտորեն մոտենալ, որպեսզի երեխայի համար դա լինի շատ մի երկարատև, հրաշքներով լի տոն։ Երբ որ մենք տրամադրում ենք հենց բառացիորեն, որ դու պիտի ստանաս նվերներ, այդ գիշերը ձմեռ պապիկը քեզ կբերի կամ կդնի տոնածառի տակ, տարբեր մոտեցումներով և վերջ, դրանից հետո երեխաների մոտ կարծես թե ինչ-որ դատարկության մի զգացողություն է լինում, իսկ հետո, իսկ ինչպես պիտի շարունակվի և դա բնականաբար անդրադառնում է մամայի վրա, կարծես թե քիչ էր այստեղ մամաների դերը, ծնողի դերը, ինչպես տրամադրել երեխային, որ այդ հրաշքը պիտի շարունակվի շատ երկարատև և նորից ու նորից փոքրիկ խորամանկություններով երկարացնել այդ զգացողությունը։ Հայ մայրիկ Լիաննան լավ է հիշում իր մանկության նոր տարիները, հիշում է նաև, թե ինչքան տխուր էր թվում ամեն ինչ ամանորյա տոնակատարություններից հետո, թե ինչպես էր ցանկանում պահել ու բաց չթողնել նոր տարին։ Ինձ համար նոր տարին ամենակարևոր տոնն է ու այդ ուրախ տոնն է, այդ լույսերը, ես սեղան միշտ չեմ սիրել, սիրել եմ այդ մոմերը, լույսերը, փայլփլուն այդ խաղալիքները ու միշտ ես երբ փոքր էի ու նաև որ ավելի մենակ էի սկսել դնել տոնածառը, մեր տանը միշտ այդ բանը կար, թեթև վիճաբանությունը, շուտ հավաքենք թե ուշ, այսինքն մինչև 13-ը ձգում ենք, հա, հունվարի 13-ը, բայց հետո մաման միշտ ասում էր հավաքենք, արդեն վերջացավ, բայց ես միշտ պահում էի ու ահագին մինչև փետրվար հազիվ հավաքում էի ու ես զգում էի դրա կարիքը անընդհատ ու արագ էր անցնում, թե ձմեռը համեր ցուրտ, դա համեր բանը, իսկ դա օգնում էր ու շատ արագ ձմեռը անցնում է հենց նոր տարու շնորհիվ, որտեղ մի ամիսը մի անգամից անցնում է, դրա համար հիմա երբ արդեն աղջիկս կա, ես ինքս այդ զգացողությունը և իմ մեջ կա և ինքս էլ ուզում եմ, որ ինձ համար էլ եկա և գիտեմ, որ իր համար էլ է շատ կարևոր, թե այդքան սպասել է անընդհատ, որտեղ մենք անընդհատ գիշերները քնելուց այդ հեքիաթն էինք, արդեն
Noiembrie vărcit, ies că sunem hați, zmer papi că vor tega aprum, încă vom țapne la capatra, sunt vor piti ga, uet spasum, mi orum cipet ca e cori, ca mi ciorsorum. Tișat e ca lini, camat, camat, handat vi, vor e han camat, camat sunt elane, vor da el vărceața. Եվ այսպես, հասկանալով, որ տոնին հաջորդող դատարկությունը լավագույն տարբերակը չէ իր դստեր համար, Լիաննան դիմում է խորաման քայլերի։ Ստացվել է այնպես, որ Նարեի ձմեռպապն այս տարի մի քանի նվեր է բերել։ Դրանցից մեկը նա անձամբ հանձնել է փոքրիկին հունվարի 1-ի գիշերը, իսկ մյուս նվերները ուղարկում է տոներից հետո։ Արքայի դստեր այս հրաշք զգեստն էլ ձմեռպապիկի նվերներից մեկն է։ Կարելի է նախապես դա անել, հա, ինչպես նույն հիվանդությունների ժամանակ ասում են շատ ավելի կարևոր է կանխարգել, քան բուժել, որպեսզի չգա արդեն հասնի այն պահը, որ երեխան հիասթափություն է ապրում, քանի որ տոնը ավարտվել է, կարելի է նախապես երեխային տրամադրել, որ նոր տարին դա վերաբերվում է ամբողջ մի կլոր տարվան, որ նոր տարին դա միայն այդ օրը չէ, և որ հրաշքները, որոնք պիտի լինեն, սկսվեն դեկտեմբերի 31-ի գիշերվանից, պիտի տևեն ամբողջ մի տարի, և ինչպես նաև նվերները, որոնք կարող են մատուցվել և խաղալիքների տեսքով, քաղցրավենիքների տեսքով, նվերները կարող են լինել նաև ոչ շոշափելի, զգացողությունները, հրաշքները, այն ուրախության, ուրախ տրամադրությունը, սիրով լցված ընտանիքը, այդ բոլորը կարելի է շատ խորամանկորեն փոքր-փոքր աստիճանաբար մատուցել, կարելի է երկարաձգել փոքրիկ նվերներով, այսօր ամսի մեկն է, հա, հետո ինչ տոներ են գալիս, չէ որ դեպի գարուն գնալով արդեն կարելի է նաև խորամանկորեն գարնան տոներին առաջ բերել և նույնպես խոսել դրա մասին, որտև գարունը ինքնին նույնպես շատ մեծ տոն է և երկարաձգելով փոքրիկ նվերներով, փոքրիկ միջոցառումներով, ընտանեկան ջերմ մտնոլորտով կարելի այդ տրամադրությունը, շատ կարևորում եմ երեխայի տրամադրությունը, որովհետև ոչ մի թանկարժեք, քաղցրավենի կամ խաղալիք չեն փոխարինի այն զգացողություններին երեխայի, որոնք ունենում են բալիկները, որոնք կարող են տիրել տան ընտանիքում փոխհարաբերություններին։ Ուշացած նվերներն անխոզ երջանկացնում են երեխաների և երկարաձգում տոնական տրամադրությունը, սակայն միայն նվերով գործը գլուխ չի գա, տարբերակներից մեկն էլ երեխայի ընկերներին ձեր տուն հրավիրելը կարող է լինել։ Լիաննան նույնպես այդպես է վարվել, Նարեից թաքուն նա զանգահարել է դստեր ընկերուհիներից մեկին ու իրենց տուն հրավիրել։ Նարեն, ով շատ է սիրում ցույց տալ իր նվերներն ու խաղալ ամենամտերիմ ընկերուհու հետ, երջանկության մեջ է։ Տոների պարգևած ապրումները տևական կդառնան, եթե ձեր փոքրիկը մասնակցի տան և տոնածառի զարդարման, նվերների ընտրության, տոնական սեղանի ձևավորման աշխատանքներին։ Քանի դեռ Նարեն զվարճանում է իր ընկերուհու հետ, նկատենք, որ հետտոնական դեպրեսիան հատուկ է նաև մեծահասակներին, այդ մասին առավել մանրամասն խոսում է հոգեբանը։ Նույնը կրկնվում է նաև մեծերի կյանքում, մենք բոլորս ունենք նպատակներ։ Այ մենք դնում ենք նպատակ ինչ-որ մի ժամանակահատվածում, դա լինի կարճատև, երկարատև, հեռու կամ մոտիկ, և շատ ջանքեր գործադրելով փորձում ենք ձգտել և հասնել այդ նպատակին, ինչ է լինում հետո, թեկուզ վերցնենք գիտական աշխատանքների համար, հա, եւ որ մեծահասակը փորձում է գիտնականը հասնել ինչ-որ մի գիտական աշխատանքի, եղավ, ստացավ այդ կոչումը, ինչ է լինում հետո, կարծես թե դատարկության մի զգացողություն, ինչ փոխվեց իմ կյանքում, այն ջիքեր գործադրելով, հասնելով այդ նպատակին, մեծ ջանքեր գործադրելով, կարծես թե ամեն ինչ իջնում է և գալիս է դատարկության զգացողությունը, որը որ շատ նորմալ է, շատ կարևոր է այդ ժամանակ դնել նորից փոքրիկ նպատակներ, ավելացնել կամ մեծ կամ փոքրիկ, լցնելով և դարձնելով կյանքը ավելի ու ավելի հաճելի, նորից նոր նպատակներ, նորից նոր ցանկություններ, և դա շատ նման է նաև կարծես զուգահեռներ են, նույնը լինում է նաև երեխաների հետ, ցանկացած տոնի հետ կապված, դա լինի նոր տարի, թե ծննդյան տարեդարձ, նույնպես երեխաները շատ ուրախանում են այդ օր, իսկ հաջորդ օրը արդեն գիտես, մամա, ես չեմ սիրում հաջորդ օրը ծննդյան, որովհետև այդ օրն է շատ լավ, շատ հյուրեր ունեի, բազմաթիվ նվերներ ստացա, իսկ հաջորդ օրը արդեն տոն չէ։ Այսպիսով բազմազան են այն միջոցները, որոնցով յուրաքանչյուր ծնող կկարողանա երկարաձգել տոնական տրամադրություններն ու երջանկացնել սեփական երեխային։ Նկատենք, որ միջոցներից մի քանիսի համար դրամ առհասարակ պետք չէ, պետք է պարզապես ցանկություն։ Այս տեսանյութից հետո կարծում եմ շատ ծնողներ կկարևորեն իրենց երեխայի հետտոնական ապրումները ու կանեն ամեն ինչ դրանք չեզոքացնելու համար։ Այս տեղեկատվությունը չմոռանաք, առաջիկա օրերում այն ձեզ հաստատ պետք կգա։
Ինչու շատ երեխաներ չեն սիրում ձմեռը։ Ախր պարզից էլ պարզ է։ Չեն կարողանում բակիչնել, կարուսելները չեն աշխատում, կենդանաբանական այգի էլ չեն գնում։ Բայց մի ոպե, ձմռանը լավ էլ գնում են կենդանաբանական այգի։ Նախատոնական ու տոնական շրջանում հատկապես այնքան շատ հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպվել այգում։ Հայ մայրիկը մեկ օր անցկացրել է կենդանաբանական այգում ու տեսանյութ պատրաստել այդ մասին։ Հրաշք է ձմեռը, թերևս տարվա միակ եղանակը, երբ անգամ արթուն կարելի է լինել հեքիաթում։ Գարունը մեզ կանաչ ու խինդ է բերում, ամառն արև ու ծով, աշունը մրգեր ու ռոմանտիկա, իսկ ձմեռը ձյուն ու կախարդանք։ 2011 թվականից սկսած ձմեռը մեզ նաև սառցեք հանդակներ տեսնելու եզակի հնարավորություն է տալիս։ Այո, այո, դուք չսխալվեցիք, այս կադրերը ոչ թե հեռավոր Կանադայում կամ Չինաստանում են արված, այլ Երևանում, ավելի ստույգ կենդանաբանական այգում։ Քանդակագործներ Լևոն և Հայկ Թոքմաջյաններն այն մարդիկ են, ում վստահվել է Հայաստանում սառցե առաջին քանդակների պատրաստման գործը։ Հայկն այս օրինակ փորձ արդեն ունի։ Կանադայում սկզբից Էդմոնտոն քաղաքում, հետո Լեյք Լուիս հանգստավայրում մասնակցեցի երկու միջազգային փառատոների, սառույցի քանդակների փառատոների։ Առաջինի մասնակցությունը շատ դժվարությամբ, մինուս 30 աստիճան ցուրտ, ծանր պայմաններ, բայց ժամանակի ընթացքում աշխատելու ծանելուց տեսանք, թե ինչ գեղեցիկ բաներ է ստացվում։ Եվ Էդմոնտոնում, և Լեյք Լուիսում կանադական այդ ցրտաշունչ ձմռանը գեղեցիկ սառույց է, թափանցիկ պայծառ ու երազային այսպես նյութից ստեղծված գեղեցիկ գործեր, որոնք չկան, ամառը անցավ և հալեց գնաց։ Քանդակագործ Լևոն Թոքմաջյանի ձեռքերի մեջ անձնատուր են եղել տարատեսակ նյութեր՝ փայտ, քար, մետաղ։ Սառույցի այդ աշխատանքը պարոն Թոքմաջյանի համար հիրավի մարտահրավեր էր։ Ինձ համար հետաքրքիր է լինի այս սառույցի այս թափանցիկությունը, ես նմանացնում էի բյուրեղի, հաղճապակու, թե եթե ինձ հաղճապակու կտորներ տային, ես ինչ կանեի։ Եվ ես հետաքրությունը ինձ վերեց կենդանական այգի, կենդանաբանական այգի, և պատկերացրեք, որ ես գտա, որ այն, ինչ որ ես չեմ կարող ստանալ սովորական քարի կամ կավի կամ բրոնզի կամ փայտի մեջ, ինձ հաջողվեց ստանալ այս սառույցի։ Ուշագրավ մի փաստ, Հայաստանում սառցե առաջին քանդակների պատրաստման գործը վստահվել է ոչ թե անհայտ ու անփորձ արվեստագետների, այլ վաղուց արդեն կայացած ու մեծ հեղինակություն ունեցող մարդկանց։ Հանգամանքն այս միայն բարձրացնում է այս քանդակների արժեքը։ Մինչ վարպետներն աշխատում են, փաստենք նաև, որ այս օրինակ մինի ցուցահանդեսը սկիզբն է միայն։ Պարոն Թոքմաջյանն արդեն հասցրել է տալ իր համաձայնությունը նաև 2012-ի ձմռանը սառցե քանդակներ ստեղծելու առաջարկին։ Ժամանակից առաջ չանցնենք, վայելենք ներկան, իսկ վայելքի աղբյուրը Լևոն Թոքմաջյանի ստեղծած աբստրակտ վիշապն ու Հայկ Թոքմաջյանի հնդկական մոտիվներով քանդակված սառցե ուխտն են հանդիսանում։ Այստեղ եթե նկատեք, մի հատ ինչ-որ մարդկային ֆիգուրա կա, այդ մարդկային ֆիգուրան ընդհանրապես ուխտը դա հաջողություն է բերում, հաջողության խորհրդանիշն է, հարստության, հաջողության, և ես կարծում եմ այդ մարդը իր հաջողությունը գտել է ընցնելով այդ ուխտի վրա և սառցե ուխտի վրա, որը իրականում սառցե է, բայց խորքում ջերմ և առատ և հաջողակ ուխտ է։ Քանի որ այս տարի էր վիշապի տարի են կոչում, ուրեմն ինչքան ֆանտազիատ կհերիքի, ինչքան քո մտքի թռիչքը կերիքի, ես օգտագործեցի տարբեր ծավալներ, տարբեր ֆակտուրաներ, գումարած նաև սառույցի թափանցիկությունը, և պատկերացրեք, որ հետաքրքիր բան ստացվեց։ Հայ մայրիկի համար շատ ավելի կարևոր է այն փաստը, որ ձմռանը կենդանաբանական այգին չի փակում իր դռները մեծ ու փոքր այցելուների առջև։ Ճիշտ հակառակը, սառցե քանդակներն ավելի մեծ թվով այցելուների կուղորթեն դեպի կենդանաբանական այգի։ Կարելի է ենթադրել, թե ինչ ոգևորությամբ կարձագանքեն հատկապես երեխաները, տեսնելով սառցե քանդակները։ Փաստն այդ լավ են գիտակցում նաև քանդակագործները։ Մենք բոլորս փոքր եղել ենք և փոքր ժամանակ գնում ենք չնա ձնագնդորից, ձմեր պապի ենք սարքում, կթին մի հատ գյազար էինք տնում, աշկերին չգտենք ինչեր էինք տնում, բան արդեն փոքրու մեջ կա ձմերվա բարիք, ասենք, բնության բարիքը, ինչնա, ձունը, սառույցը, ամենաշատը էտա, որ նրանք մտածեն, որ
Խոստովանում եմ, որ շատ կարճ ժամանակ առաջ կարծում էի, թե նման սառցե քանդակներ կարելի է տեսնել միայն արտասահմանյան տեսանյութերում, բայց արի ու տես, որ մեզ մոտ էլ արդեն սկսել են սառցե հիասքանչ քանդակներ պատրաստել։ Շարունակվում է Հայ Մայրիկ ծրագիրը, շարունակվում են տոնական տրամադրությունները նաև մեր եթերում։ Նոր տարվա տոնակատարությունների մասին մեր ծրագրի շրջանակներում արդեն շատ-շատ ենք խոսել, իսկ Սուրբ Ծննդի մասին խոսելու ենք առաջիկա րոպեների ընթացքում։ Մենք ճանաչում ենք մի մայրիկի, ով իր բալիկի հետ միասին պատրաստելու է Սուրբ Ծննդի թեմայով մի շատ գեղեցիկ աստղ։ Պատրաստելու ընթացքում նա իր և բոլոր բալիկներին կպատմի Սուրբ Ծննդի մասին։ Հետևենք նրանց։ Ողջույն, ես Շուշանն եմ։ Սա իմ փոքրիկ աղջիկն եմ, Արեգ Սուքյասյանը։ Մենք մեծ ոգևորությամբ և ուրախությամբ դիմավորեցինք 2011 թվականը։ Բայց տոնները գիտեք, որ դրանով չավարտվեցին։ Առջևում Սուրբ Ծնունդն է։ Ես եւ իմ փոքրիկ աղջիկ Արևը ձեզ առաջարկում ենք մեզ հետ միասին պատրաստել Սուրբ Ծննդյան խորհրդանիշներից մեկը՝ Բեթխեհեմյան աստղը։ Պատրաստեք մեզ հետ միասին և ձեր փոքրիկին ընթացքում պատմեք Հիսուս Քրիստոսի ծննդյան պատմությունը։ Աստղեր կարելի է տարբեր նյութերից պատրաստել։ Այս տարի ես ընտրել եմ մի տարբերակ, որի համար անհրաժեշտ են սպունգ, ստվարաթուղթ, երկու տեսակի սոսինձ, թղթի և կենցաղ, ինչպես նաև շատ փայլեր։ Սպունգը գեղեցիկ կտրատելու համար շատ ժամանակ է պահանջվում, ուստի ես նախապես եմ պատրաստվել։ Մենք կտրել ենք երկուսը, որովհետև ուզում ենք երկու տարբերակ ստանալ՝ սպիտակ և արծաթագույն, բայց իրականում աստղը պետք է լինի մեկը։ Գործի անցնենք։ Սպունգից պատրաստված աստղի չափով մեկ այլ աստղ ենք գծագրում ստվարաթղթի վրա։ Հետո ևս մեկը։ Ստվարաթղթի աստղերը պետք է փակցնենք սպունգի երկու կողմերին։ Դրա համար օգտվում ենք կենցաղային սոսնձից, որը հաշված վայրկյաններում անում է իր գործը։ Մինչ սպունգը կկպնի ստվարաթղթին, հիշեցնեմ, որ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնը սկսում են տոնել հունվարի 5-ի երեկոյան, քանի որ եկեղեցական օրը փոխվում է երեկոյան ժամերգությունից հետո, ժամը 5-ին։ Սուրբ Ծննդյան տոնը սկսում են տոնել հունվարի 5-ի երեկոյան և հունվարի 6-ին։ Ստվարաթուղթն ամուր կպել է սպունգին, շարունակենք։ Թղթի սոսնձով պատում ենք ամբողջ ստվարաթուղթը։ Հետո վերցնում ենք փայլերի տոբրակն ու առատորեն շաղ տալիս սոսնձապատ մակերևույթի վրա։ Վարկյաններ անց թափահարում ենք։ Վերադառնալով Սուրբ Ծննդյան անցկացման տիսակարգին, ուզում եմ հիշեցնել, որ հունվարի 5-ի երեկոյան բոլոր եկեղեցիներում մատուցվում է ճրագալույցի Սուրբ Պատարագ։ Ճրագալույց նշանակում է ճրագ մոմ լուսանել, այսինքն՝ վառել։ Այդ օրը մարդիկ եկեղեցում վառված մոմերն իրենց հետ տուն են տանում։ Ճրագալույցը խորհրդանշում է Բեթխեհեմյան աստղի լույսը, որն առաջնորդեց մոգերին դեպի Հիսուս Քրիստոս։ Ահա եւ վերջ, Բեթխեհեմյան աստղի մեր տարբերակները պատրաստ են։ Դրանցից մեկը մենք կպահենք մեզ, իսկ մյուսը արևը կնվիրի իր քույրիկին, Նարեին։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Հետևեք Շուշանի օրինակին և ձեր բալիկի հետ միասին նման գեղեցիկ աստղ պատրաստեք ու չմոռանաք խոսել ու պատմել նրան Սուրբ Ծննդի մասին։ Թող ձեր բալիկը շատ փոքր հասակից սկսած տեղեկացված լինի հայ առաքելական եկեղեցու տոներից։ Շարունակվում է Հայ Մայրիկը։ Տոները տոներ, բայց կան պարտականություններ, որ մենք չենք կարող չկատարել։ Դրանցից առաջնայինները մեր հեռուստադիտող մայրիկների հարցերին պատասխանելն է։ Սիրելի մայրիկներ, եթե կան հարցեր, որոնք հուզում են ձեզ կամ որոնց շուրջ կցանկանայիք լսել մասնագետների կարծիքը, գրեք մեզ Facebook-ում Հայ Մայրիկ հեռուստացրագրին կամ զանգահարեք 57 65 12 հեռախոսահամարով։
Վերջերս Facebook-ում ինձ մի մայրիկ էր գրել։ Նա նշում էր, որ իր բալիկը շատ ինքնամփոփ երեխա է, ինչը դրսևորվում է հատկապես տոն օրերին։ Նա կաշկանդվում է, երբ հյուրեր են գալիս տուն, առանձնանում է իր սենյակում, չի սիրում տանից դուրս գալ։ Մայրիկը խնդրում էր հոգեբանի օգնությամբ պարզել երեխայի նման վարքագծի պատճառները։ Իհարկե պետք է ասել, որ ինքնամփոփության պատճառները կարող են լինել շատ անհատական և շատ տարբեր։ Եվ որպեսզի մենք տանք դրա բացատրությունը, պետք է կոնկրետ իրավիճակի, կոնկրետ ընտանիքի հետ ծանոթանանք և տեսնենք, թե ինչն է ձևավորել երեխայի մոտ նման բնավորությունը։ Բայց եթե փնտրենք և գտնենք ընդհանուր օրինաչափություններ, ընդհանուր օրինաչափություններից մեկը կարող է օրինակ լինել ճգնաժամը, տարիքային ճգնաժամը, որը երեխան անցնում է 3-ից 4 տարեկան հասակում, տեղի ունենում ինքնագիտակցության ձևավորումը, և երեխաները դառնում են չափից դուրս կամակոր, երեխաները ցանկանում են անել ինչ-որ մի բան հակառակը նրան, թե ինչ-որ իրենց ասվել է։ Եթե երեխան գտնվում է այդ ընթացքում, ճգնաժամի ընթացքում, հնարավոր է, որ եթե մեծերը շատ ասեն, շփվիր, խոսիր, երեխան կարող է անել հակառակը, փակվել, չխոսել, չշփվել և այլն։ Պատճառներից մեկը կարող է նաև լինել երեխայի ինտրավերտ լինելը, այսինքն ուղղակի բնավորությամբ ինքնամփոփ լինելը, սիրելը ավելի շատ փոքրիկ միջավայր, ունենալ մի քանի ընկեր և ոչ թե դուրս գալ լայն միջավայր։ Դրանք փոքրինչ զգայուն երեխաներ են և շատ սխալ կլինի, եթե ծնողը միանգամից դրթի երեխային մեծ շփմանը։ Ավելի լավ է հարգել երեխայի այդ պահին ցանկությունը մեկուսանալու, բայց հետո մտածել նաև նրա մասին, թե ինչպես կարելի է նպաստել երեխայի հաղորդակցմանը, հաղորդակցման հմտությունների ձևավորմանը։ 2012 թվականն արդեն իրականություն է, այն նման է նորածին փոքրիկի, որը խնամքի, հոգատարության ու սիրո կարիք ունի։ Սրտաբաց ու խինդով դիմավորեք նորածին 2012-ին։ Ձեր դրական լիցքերը, լավ տրամադրվածությունը փոխանցեք նոր տարուն, որպիսի տարին բոլոր հետ ստանաք միայն բարին ու լուսավորը։ Հայ Մայրիկ ծրագիրը այդպես էլ վարվում է, չի մոռանում նաև հաճախ կրկնել. Մայր լինելը ոչ թե հոգս է, այլ երջանկություն։ Կհանդիպենք մեկ շաբաթից։